Բարև ձեզ բարեկամներ, եթերում Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Արե Սաբարանցի նորոնետում աչրոլ ավտոյ առնում ես, արևար նսմ աղպել բախի աչրոլ ավտո առար, որ ասում ասենց ապահով ապես, մա ինչի իմար ապահով, մսենց արդեն կարամ խմեմ նստեմ ռուլին. Սաբարանցի նորոն շորի խանութա բացում, վրեն գրումը տարբեր գույնի սև շալվարներ. Սաբարանցի նորոն գիշերը ողջում տեղաշորից լմա եթանա տուալետկա կնգանաս մկնիկ տեղս պայի եսա գալիս եմ։ Ես նորոյ տեղ են գնումը բանակ ողջում ես ավիցերը գալի ասմա, կարաս ասես ոնց են լիսկավորում զենքը, ասմա դե մոտավոր կարամ ասեմ, ասմա էլ ասա, ասմա խոսքի աստղանիշ զենքի համարը վանդականիշ։ Արա թաղում ալլու, ոպշում աղպերես, նորոյի ձերը ծաղկը պսակ են տալի, իսի եթում բան անում մեկ է հանում շպրտում արը գալի, ասմ են արը խի շպրտիր է ծաղկը պսակը հետ է վետի, ասմա ալ տնանք հաջորդ հովա։ Արա Սաբարանցի նորոն ոպշում ընգնումը պոեզի տակ մերնումը, հոգին հլումը ընգնումը սամելոտի տակ։ Կալուս Սահակյանն ասում է, եթե Ռոբերտ Քոչարյանը չի ուզում բանտում նստի, ապա կարող է բանտում կանգնի։ Կալուս Սահակյանը պնդում է, որ Հայաստանի հավաքականը ֆուտբոլում, եթե առանց գնդակ խաղա, շատ հավանական է, որ հաշիվը 0-0 լինի։ Ասում է Անուշիկը, լետ իրեք հատ աթոռը քաշի նստի, լտենա մետով ա քեզ կով ասել։ Սմա աստված ջան, ինձ ենքան ուշտ ուր, իշքան ես աթորը ունի, ու ենքան հավատ ու իշքան ես շունը։ Երեխեն մորը արցնում ասմա մամա են տոտայի փորը խի ատենց մեծ, ասմա շատ է կոկակոլա խմել դրանիցը, վայ երանի իրա փորի մեջ երեխուն։ Որեմ նա տուժը գմփոցա գալի, մեկը լես երեխեն վազելով գալիս է տուն, ասմա մամա իմացա ինչ եղավ, ասմա ինչ եղավ, ասմա պապան աստիճաններից ընկավ, որովհետև փիս-փիս խոսքեր էր ասում, ասմա ինչ էր ասում, ասմա ինձ ասում էր այ հիմա լակոտ հերիքա ճոճորս ես աստիճանը։ Մեր երեխունը արսնումա բալես քննությունները ոնց հանձնեցիր, ասմա դե մամ ջան, ճիշտը որ ասեմ հինգի գիտեի, չորսի պատասխանեցի, ուզում էր իրեք դներ երկու դրեց։ Ասմա մի անգամից վեր թռաքնից ես, երազիս գործից ուշացել էի, աշկերս բացեցի հանգստացարը լավա գործի տեղն էի։ Ասմա եթե սարը գալիսա քոմոտ, այդ չի նշանակում, որ դու Մուհամեդն ես, ինչ եմ ուզում ասեմ, այ ախմախ, փախի, սողանքա։ Ասմա հանդիկ ուսանողները հանրակացարանում խոսում են, իրար հետ ես մեկը ասմա, ապա եկեք ես տարի բերենք խոս պահենք, ինգերն ասմա, արա դե լավ, արա կեղտ, զիբիլ, հոտ, ոնց ենք պահելու, ասմա ոչինչ աղբեր, մի երկու ամիս մնաք սովորի։ Ասմա աղբերը սանունդ ինչ է, ասմա արշավիր, ասմա չէ մի չէ, մագլցիր։ Ասմա Քյավառցի գիտնականները պարզել են, որ առավոտը 50 գրամ օղին ոչ միայն վնաս չի առողջությանը, այլ նաև քիչ է։ Տրիկոտաժ։ Ու վերջում ասում է, գիտեք ինչի են հիմարները շատ երկրագնդի վրա, որովհետև միջև խելացիները մտածում են հիմարները բազմանում են այդ ընթացքում։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։